Ֆակտոր TV-ից Ռոբերտ Անանյանն է հարցնում. Հայաստանի սահմանների նկատմամբ ոտնձգություններից հետո աջակցության մեր գրավոր և բանավոր դիմումները մերժած ՀԱՊԿ-ը աշխատացրեց իր մեխանիզմները Ղազախստանում։ Արդյոք Հայաստանը չէր կարող չմասնակցել այդ գործընթացին, մատնանշելով այն փաստը, որ մեր երկրի անվտանգությունն է այսօր խաթարված, ադրբեջանական զինված ուժերը օկուպացրել է Հայաստանի տարածքը, պարբերաբար դիմում է սադրանքների, և քանի որ ՀԱՊԿ-ը մեզ աջակցություն չի ցուցաբերում, Հայաստանի զինված ուժերը նախ և առաջ պետք է ապահովեն մեր սահմանների անվտանգությունը։ Ղազախական նախադեպից ելնելով ապագայում Հայաստանի որևէ իշխանություն կարող է նույնպիսի հիմնավորումներով ճնշել երկրում ներքաղաքական ընդվզումները, ներգրավելով ՀԱՊԿ-ի ուժերին։ Կարող ենք այսօր հստակ երաշխավորել, որ դուք այդպիսի քայլի չեք գնա երկրում ձեզ համար անցանկալի ընդդիմադիր գործընթացները ճնշելու նպատակով։ Երկու ասպեկտ է հարցը։ Իրական երկու տարբեր հարցեր են։ Սկսեմ վերջից։ Նախ մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Հայաստանի Հանրապետությունում ունեցել ենք, այսպես ասած, իշխանության կամ կառավարության համար անցանկալի զարգացումներ։ Եվ մենք իցույց ենք դրել գործնականում արդեն, իցույց ենք դրել այդ իրավիճակները հաղթահարելու մեր պատկերացրած գործիքակազմը։ Հարգելի բարեկամներ, սիրելի ժողովուրդ, հարգելի հարց տվող, հարցի հեղինակ, հարգելի լրատվամիջոցներ, ասում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ այն փաստի վրա, որ նոյեմբերի 9-ի իրադարձություններից հետո, երբ որ գրոհի են ենթարկվել կառավարությունը, ազգային ժողովը, կառավարական առանձնատունը, մահափորձ է տեղի ունեցել ազգային ժողովի նախագահի նկատմամբ, Հայաստանի Հանրապետությունում իշխանության կառավարության կողմից ոչ մի կրակոց չի ընչել, ոչ մի կրակոց։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուժային ոչ մի գործողություն չի ձեռնարկել։ Հայաստանի ճանապարհներ են փակված եղել և ճանապարհները բացելու ոչ մի գործողություն տեղի չի ունեցել։ Մենք ցույց ենք տվել արդեն ներքաղաքական ներքին խնդիրներ լուծելու մեր գործիքակազմը։ Եվ ես համոզված եմ, որ նաև ոչ միայն ես նկատի ունեմ արտահերտ ընտրությունների գնացել ենք։ Եվ ես ուզում եմ նաև ընդգծել, որ իմ համոզմունքն է, որ նաև դա ցույց է տվել, այդ որ ասում եմ, որ ոչ մի կրակոց չի հնչել, այնուամենայնիվ այն պայմաններում, երբ Հայաստանում ըստեյության անսահմանափակ քանակի զենք է եղել պատերազմի բերումով, եւ ընդ որ մեծ զենքը բաժանել է կառավարությունը, այսօր ասում են, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բան էր անում, դավադրություն էր անում Հայաստանում, ինչքան մեր նկատմամբ ընդդիմադիր տրավմադրված մարդ կար, մենք բոլորին զենք ենք տվել, դավադիր իշխանությունը իրան ընդդիմադիր և ընդհուպ թշնամավար տրավմադրված շրջանակներին զենք ա տալիս, այդ որտեղ եք տեսել տենց տրավմաբանություն, բայց ես ուզում եմ շարունակեմ, նաև այն, որ այլ տեղերից կրակոցներ չեն հնչել, դրա նաև այն բանի շնորհին, որ մեր իրավապահ մարմինները, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, դատախազությունը, քնչական մարմինները, պետական պահպանության ծառայությունը իրենց բարձրության վրա են եղել։ Ես նկատի ունեմ այդ հարցի երկրորդ կողմը, ես անպատեհ եմ համարում, կատարյալ։ Շատ այսպիսի հարց էլ է հնչում, ասում են 2018 թվականին, բայց ինչի ՀԱՊԿ-ը բան չարեց, հեղափոխությունը ճնշեց և այլն և այլն։ Որովհետև 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում բռնության ոչ մի դեպք չի եղել։ Մեր հեղափոխությունը երբ որ տեղի ունեցել, բռնության մենք քավլի չի, ոչ մեկի քթի ծառուն չի եկել։ Էլ չեմ խոսում Աստված մի արածի զոհերի մասին։ Երբ որ մենք որոշում ենք կայացրել խաղապահ առաքելություն ուղարկել Ղազախստան, այնտեղ արդեն փոցային մարտեր էին ընթանում բառից բուն իմաստով, զոհեր կային իրավապահների շրջանում և այլն, և այդպես շարունակ։ Եվ ես ուզում եմ այս համատեքստը ընդգծել, ինչ վերաբերվում է բուն որոշման, ես ազգային ժողովից էլ ասացի, որ առաջին օրից մեր և իմ գործունեությունը ՀԱՊԿ-ում ուղված ա եղել նրան, որ մենք պետք է
ճգնաժամային արձագանքման մեխանիզմները ի վերջո կատարելագործենք ՀԱՊԿ-ում եւ շատ տարօրինակ կլիներ եւ երբ որ առաջին անգամ տենց իրավիճակը լիներ, տենց հարցը լիներ Սեգանին ու Հայաստանն ասեր, չէ, ես դեմ եմ։ Միջդեռ ինքն է հետապնդել եւ շարունակում է հետապնդել այդ օրակարգը։ Ես մի պարզ հարց եմ տալիս, ասում են Հայաստանը չէր կարող անել, ամեն ինչ կարող էր անել։ Մենք ուզում ենք, որ ՀԱՊԿ-ը լինի, թե չենք ուզում, որ ՀԱՊԿ-ը լինի։ Իհարկե Հայաստանը ինտերնետով, որպեսզի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն լինի, լինի արդյունավետ եւ իրականում գործող համակարգ։ Եվ սրանով բոլոր հարցերի պատասխանները տրված են։ Հիմա տեսեք, այսօր Ղազախստանում իրադրությունը ընդ որում ես ուզում եմ մի կարևոր հանգամանք էլ նշել, գործնականում նույն օրը, երբ որ մենք որոշում ենք կայացրել զորքեր գործուղել ՀԱՊԿ շրջանակներում Ղազախստան, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ, որով արձանագրել է արտահայտվելու խաղաղ հավաքներ անցկացնելու քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը։ Մենք հստակ արձանագրել ենք, որ ՀԱՊԿ ուժերը չեն կարող ներգրավված լինել, ասենք, ենթադրենք ինչ-որ ներքաղաքական պրոցեսներում։ Մենք հստակ արձանագրել ենք, որ ՀԱՊԿ ուժերը միայն կարող են զբաղվել ռազմավարական նշանակության օբյեկտների պահպանությամբ։ Եվ Հայաստանի զինուժն էլ հացի գործարանի պահպանությամբ է զբաղվել Ղազախստանում, եւ ես չեմ կարծում, թե դրա մեջ որևէ դատապարտելի բան կա։ Հացի գործարանի պահպանությունը որևէ ձևով ներքաղաքական պրոցեսի վրա չի ազդում։ Ռուսաստանում հայ իրավաբանների ասոցիացիայից են ձեզ հարցնում, հայ ցարգո պարոն վարչապետ, ինչպես է գնահատում հայ-ռուսական հարաբերությունների